մարդինիք արունակամ է լինում ուղակի։ Քանի այս ազգային ազգադավ պատուհասը այսպես կոչված կառավարիչն է մեր երկրի, ցավալիորեն եմ ասում, քանի նա կա, այս հակառուսական տրամադրությունները շատ արագ տարածվում են։ Կան իհարկե կուսակցություններ, որոնք այդպես այստեղ, այնտեղ արագ-արագ ստեղծում են ի ուրեմն պաշտպանություն այսօրվա մահաբեր իշխանության։ Աշխարհի հնագույն ժողովրդներից մեկը այս պահին կանգնած է լինել չլինելու առջև, և մենք բոլորս այսպես անտարբեր ապրում ենք մեր կյանքով, մեր առօրյա կյանքով, և չենք ուզում մասնակցություն ունենալ մեր հայրենիքի փրկության գործում։ Ես մեկ-մեկ նմանեցնում եմ այս ժամանակները 37 թվականին։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալին Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, ուժեղ Հայաստան Հանրապետության շարժման կանանց խորհրդի անդամ Գայանե Ներսիսյանին։ Շնորհակալություն Տիկին Գայանե մեր հրավերից մերժելու համար։ Խնդրեմ, Նոնա ջան, միշտ պատրաստ։ Տիկին Գայանե, տարիներ շարունակ պայքարում եք ներկայիս իշխանության դեմ։ Ինչ որ արդյունքի հասել է այդ պայքարը։ Ոչ, չի հասել որևէ արդյունքի։ Եվ ես չգիտեմ, թե մենք երբ ենք հասցնելու սա վերջնակետի, որովհետև հիմա բոլորս հասկանում ենք, որ հայրենիքը արյունակամ է լինում ուղղակի։ Եվ որևէ մեկը իրավունք չունի հոգնելու, որևէ մեկը իրավունք չունի անտարբեր լինելու, եթե մենք հոգով հայ ենք, եթե մեր տրամաբանությամբ հայ ենք, ուրեմն մենք պետք է պայքարենք մինչև վերջ այս մահաբեր չարի իշխանության դեմ, մինչև որ կարողանանք փրկել մեր հայրենիքը։ Այլապես, գիտեք, շատ սարսափելի է մտածել, որ աշխարհի հնագույն ժողովուրդը կարող էր ինչ-որ ձևով կանգնել այսպիսի ողբերգության առջև, որը այս պահին մենք գտնվում ենք այս ծանրագույն իրավիճակում, մեր արժանապատվությունը այդքան ոտնահարեցին, և հնարավոր չէ այս ամենը այսպես հանգիստ նայել անտարբերությամբ, որը այսօր երևում է, այս անտարբերությունը ցավալիորեն երևում է։ Ներկա վիճակով ժողովրդի մի սպար մասը կա, որ հիասթափված է և ընդդիմությունից, և իշխանությունից, և իրենք երրորդ ուժ են փնտրում, որպեսի հետևեն այդ երրորդ ուժին, եթե այդպես շարունակվի, անդադ փնտրեն։ Դուք ինչին եք կողմ, համախմբելուն, թե ընդդիմությանը, թե երրորդ ուժին։ Բնականաբար ես ընդդիմության կողմնակիցն եմ, ոչ թե կոնկրետ որևէ ուժի կամ, այլ ես կարծում եմ, որ այսօր ընդդիմությունը պետք է պարզապես համախմբվի, անկախ նրանից, թե ով ում հետ է լավ հարաբերությունների մեջ, ում հետ է և այլն, սա պետք է մի կողմ դնել և համախմբել, ընդդիմությունը պետք է համախմբվի, և բոլորս պիտի համախմբենք հանուն մեր հայրենիքի փրկության։ Բայց ներկայիս ընդդիմության մեջ տեսնում եք ընդդիմություն դուք։ Փորձում եմ տեսնել, որտեղ ես մի փոքրիկ նրբություն ասեմ, այն ժամանակ, որ ինտենսիվ շարժումը կար, ընդդիմության շարժումը, ես կարծում եմ, որ այդ շարժումը օգնեց նրան, որ այս ողբերգական ընթացքը մի փոքրիկ դանդաղեց, եթե դա էլ չլիներ, հիմա արդեն վաղուց ի վեր Հայաստանը հանձնված կլիներ, ու ես ուզում եմ իմ ցանկությունը հայտնել, որ շատ արագ պետք է ընդդիմությունը նորից ասպարեզ գա և միացնի բոլոր ուժերին, և բոլոր ուժերը պետք է գիտակցեն, որ այսօր մեկ-մեկ, այսպես ամեն մեկը իր տեղում հանդես գալով չի կարող լինել, որովհետև վիճակը այնքան ծանր է, այնքան ողբերգական է, որ որևէ մեկը իրավունք չունի առանձին գործելու, բոլորը պետք է միավորվեն և փրկեն հայրենիքը այս մահաբեր իշխանությունից։ Դե այստեղ ընդդիմությունն էլ իր մեջ կան սասնած ծրեր, որոնք իրենց համարում են ընդդիմություն կա Հանրապետական Հայաստան դաշնակցի, թե իրենք կարող կհարմարվեն, կմիավորվեն։ Գիտեք, սասնած ծրերի մասին որ իրենք էլ են համարում ընդդիմություն, դրա համար եմ ասում։ Մենք չունեմ ասելու, որևէ բան չեմ կարող այդպես կոնկրետ ասել, բայց իհարկե կարծում եմ, որ մյուս ուժերը, մյուս քաղաքական
ուրեմ գուսակցությունները պետք է միավորվեն։ Կան իհարկե գուսակցություններ, որոնք այդպես այստեղ, այնտեղ արագ-արագ ստեղծում են ի ուրեմն պաշտպանություն այսօրվա մհաբեր իշխանությանը, դա նկատելի է, մենք նկատում ենք, բայց նրանք, ովքեր որ իրականում հասկանում են, որ հայրենիքը ծանր վիճակում է, պետք է միավորվեն եւ այսօր երկրում տարվում է նաեւ հակառուսական քաղաքականություն, դուք ինչ կարծիք ունեք։ Շատ վատ կարծիք ունեմ, որ այդ քաղաքականություն տարվում է եւ ես ասեմ, որ քանի այս ազգային ազգադավ պատուհասը այսպես կոչված կառավարիչն է մեր երկրի, ցավալիորեն եմ ասում, քանի նա կա, այս հակառուսական տրամադրությունները շատ արագ տարածվում են։ Եվ սա շատ վտանգավոր է, որտեղ մենք պետք է գիտակցենք, որ վերջապես նա մեր դարավոր բարեկամն է, դա մեկ, ինչ որ ձևով մենք այսպես կապված ենք իրար հետ, դարեր շարունակ, եվ դա ճիշտ է։ Եվ պիտի հաշվի առնենք, վերջապես Ամասիայից մինչև Մեղրի կանգնած են ռուս սահմանապահները, այսօր նրանք են իրականացնում խաղապահ, ռուս ուրեմն խաղապահներն են իրականացնում ինչ որ չափով, որոշակի չափով մեր Արցախի ուրեմն անվտանգությունը, նրանք են կարողանում այս սարսափելի իրավիճակում սնունդ հասցնել Արցախի ժողովրդին, օգնության հասցնել, ուրեմն մենք պետք է դա գիտակցենք եւ պետք է գնահատենք, այլ ոչ թե անընդհատ այսպես ինչ որ ձևով հարվածենք հայ-ռուսական հարաբերություններին, դա շատ վտանգավոր բան է, շատ։ Դուք ասում եք պետք է գիտակցենք, իսկ կա գիտակից մասան է այսօր շատ, թե հակառակը։ Անունե ջան, ես միշտ այնքան բարձր կարծիք եմ ունեցել մեր ազգի ինտելեկտուալ եւ այսպես դրամաբանության մասին, եւ ես հիմա ճիշտ ասած ցավով եմ ասում, բայց ես չգիտեմ ինչու է այսպես մեր ժողովուրդը անտարբերացել, ինչու է մեր տրամաբանությունը այսպես փոխվել, միթե դժվար է դարական բաներ գիտակցելը եւ անընդհատ չպախարակել հայ-ռուսական հարաբերությունները, ես ուղղակի գտնում եմ, որ դա, ովքեր որ այդպես են մտածում, ուղղակի ազգը դավում են, որովհետեւ եթե այս պահին չլինի հայ-ռուսական այդ կապը եւ Ռուսաստանի օգնությունը, մենք շատ արդեն վաղուց ի վեր մենք չենք կարող գոյատևել։ Տեսեք, դուք համարձակ արտահայտվում եք մտքեր, բայց մի այսպիսի խոսակցություններ էլ կա ընդհանրապես, որ մշակութային գործիչը կանգնում է, որ ուժի կողքը, ասում են, վաճառված է, այսինչ կուսակցության է հարում, այնինչ կուսակցությանն է հարում, գումար են տվել, որ խոսա, դրան ինչ կասեք, երբ որ մարդը իր սրտի խոսքն ուզում է ասել, և մարդուն արդեն պիտակավորում են։ Դե գիտեք ինչ, որովհետև տարիներ շարունակ նախկին ղեկավարների եւ ընդհանրապես Արցախի նկատմամբ վերաբերմունք այնպիսին էր, որ դե եթե Արցախը չլինի, ուրեմն լավ կապրենք, ինչպես որ առաջին նախագահն էր ասում, եւ այդ ուղղությամբ անընդհատ աշխատեցին ժողովրդի տրամաբանության վրա, անընդհատ տրամադրեցին, անընդհատ փնովեցին, անընդհատ չարախոսեցին, որը բերեց մեզ այսպիսի ողբերգության։ Եվ գիտեք, ես ցավով եմ ասում, բայց այդ չարախոսությունները չպետք է լինեին, որոնք եղան, որտեվ մենք աստու առաջ մեղք արեցինք, որովհետև եթե որևէ մեկը չգիտի, որևէ բան ստույգ չգիտի, եւ պարզապես մյուսին լսելով այսպես մեծացնում են, ուրճացնում են եւ շարունակաբար չարախոսում են, սա մեզ բերեց այսպիսի ողբերգությամբ, եւ Աստված ասում է, ձեզ երկու պետություն եմ տվել, շենացրել եք, հիմա հանգիստ ապրում եք, արժանապատիվ ապրում եք, մենք պետք է կարողանայինք այդ ամենը գնահատել, մենք պետք է կարողանայինք գնահատել գոնե այն հերոսներին, որոնք իրենց արյան գնով մեզ տվեցին եւ մեր պատմական հողերը մենք կարողացանք ունենալ եւ արժանապատիվ ապրել, եւ չենք ունենում այսպիսի սարսափելի ողբերգություն, ինչպիսի այսօրվա Երևանն է, չենք ունենում գերիներ, եթե մի հայի վնասում էին կամ կյանքից զրկում էին, ապա 10 թուրք
այս կողմից արդեն այսպես ոչնչացնում էին, բայց դա այդ բոլորը պետք էր գնահատել, պետք էր հասկանալ, այլ ոչ թե անվերջանալի չարախոսել, եւ սա բերեց մեզ այսպիսի ողբերգության։ Եւ մեկ-մեկ մտածում Աստվածին, լավ տարիներ էին, երանելի տարիներ էին, որ մենք արշանապատիվ ապրում էինք, բայց ես հույս ունեմ, ես հույսս չեմ կորցնում, հույս ունեմ, որ մենք պետք է ոտքի կանգնենք եւ մեր հայրենիքը փրկենք, որովհետեւ հնարավոր չի պատկերացնել, որ աշխարհի հնագույն ժողովուրդներից մեկը այս պահին կանգնած է լինել չլինելու առջև, և մենք բոլորս այսպես անտարբեր ապրում ենք մեր կյանքով, մեր առօրյա կյանքով, և չենք ուզում մասնակցություն ունենալ մեր հայրենիքի փրկության գործում։ Բայց մեր հերոսներից շատերը, եթե չասեմ, հերոսներից ոմանք դարձան քաղբանդարկյալներ և… Այ, շատ լավ հարց եք տալիս։ Երկրի ես մեկ-մեկ նմանեցնում եմ այս ժամանակները 37 թվականին, երբ գոյություն ունեին այսպես ռուսերեն բարկար այդպիսի տրոյկաներ, որոնք անմեղ մարդկանց գալիս էին ընտներից, տանում էին և կորում էին այդ մարդիկ, և սարսափելի տանկների էին ենթարկվում, և կարող էր մարդը այլևս չվերադառնալ։ Հիմա մենք կարծեք թե այդ 37 թվական է, բերում են անմեղ մարդկանց, առավել ևս այն մարդիկ, որոնք ազգին պիտանի են, օրինակ հերոսներին են վերածվում, ինչու՞ չէ այս մեր զոհվածների, դա զարուրելի բան է, ոնց կարելի է զոհվածի մորը այդպես դաժանորեն և սարքել մի ամբողջ շողու և կնոջը, որը կորցրել է իր զավակին տվել է հայրենիքին, բերել և այսպիսի մի պատմություն սարքել հանիրավի, և ուղղակի մարդ եթե երևի թե կարելի է մտածեն, որ այսպիսի ստոր արարք թույլ տան զոհվածի մոր նկատմամբ, դա հատուկ ինչ-որ հատուկ պետք է անհասկանալի արարածներ լինեն այդ ամեն ինչի գլխին, ովքեր որ կանգնած են։ Մենք պետք է զոհվածների ծնողներին հակառակ ձեռքերի վրա պահենք, փայփայենք, որտեղ նրանք հոգեկան այսպիսի սոսկալի տրավմա են տարել, իսկ դրա փոխարեն զոհվածի մորը կալանավորում են ինչի համար։ Դա հերթական շոու է, որտեղ այս 5 տարի մենք շոու ենք տեսնում։ Ինչու են 15 մեր մատաղ երեխաները, որ մոխիր դարձան ու մի ակնթարթում, դա շուղու չեր, իհարկե շուղու էր, և այս ազգդավ պատուհասն էլ շատ մեծ վարպետությամբ դերասանական ներկայացնում էր, թե ինչպես է պատահել բենզինը, ինչպես լցվել, և այլն, և մենք վերջապես հասկանում ենք, չէ, մարդ ենք, հասկանում ենք, որ դա հենց այնպես չի եղել, որ դա միտումնավոր, ուղղակի վերացրել են։ Գիտեք, ես ավելի քան ասեմ, ծրագիրը հետևյալն է այս մահաբեր իշխանության։ Վերացնել հայ ժողովրդին, ինչպես նախկինում ասում էին, թողնել մի հայ, այն էլ թանգարանի համար, և մեր սուր փողը հանձնել թուրքերին։ Սա վերջնական ծրագիրն է, և այս իշխանությունը իր, ուրեմն, գլխավոր ազգադավ, ուրեմն, պատուհասի գլխավորությամբ շատ վարպետորեն կատարում են։ Եվ եթե մենք ձայն չանենք և չհամախմբենք, սա շարունակվելու է այս ողբերգությունը, մինչև որ հասցնեն իրենց վերջնական նպատակին։ Վերջերս Կոմիտասի մասին արտահայտվեցին Հանրային հեռուստաընկերությունում, ըստ ձեզ ճիշտ էր նման վերաբերմունքը լսել երգչի շրթերից, թե որ Հանրային հեռուստաընկերությունը թույլ է տվել, որ դա եթեր հեռարձակվի, որովհետև կրկնակի կարծիքներ են լինում, երկակի կարծիքներ են լինում, մեկը մեղադրում է երգչին, մյուսը Հանրայինին։ Դե իհարկե այդ ինչ-որ արտահայտվել է տխմար նախադասություն է, ես չեմ ասում միտք, որտեղ միտքը բովանդակություն է պարունակում, տխմարը նախադասություն է, անթույլատրելի, ասեմ ազգադավն է, որտեղ դրա տակ ես տեսնում եմ մի միտք, որ նախադասություն, որ ուզում ենք ժողովրդի մեջ այսպես տարածեն, որ իբրև թե մեր ժողովուրդը երգել է մուղամ, ուզում են մոտեցնեն
այսպես ասած թուրքերին, որ իբրև թե ինչու է թուրքերի դեմ այդքան, չէ՞ որ դուք էլ եք մուղամ երկել, ինչպես որ այս ազգադարի տիկին ասեց թողա Ալիևի տիկինը և մուղամ լսի, նա վաղուց սկսել են այդ բոլորը, այնպես չի, որ հանկարծ արեցին, չէ՞, բոլորը շատ կամած, կամած սերմանում են և մտցնում են այս ժողովրդի, ուրեմն, տրամաբանության մեջ, որտեղ դա տրամաբանություն սխալ է, դա տրամաբանություն չի, դա ուղղակի ժողովրդին թուրիմացյան մեջ գցել է։ Իսկ կոնկրետ, ես չգիտեմ ով է այդ տխմար միտքը արտահայտել, դա ուղղակի հանցագործություն է, ասեմ, ազգի նկատմամբ, իհարկե նա նաև գիտակցաբար արել է, հավանաբար ցանկացել է, ուրեմն, իր վերաբերմունքը, դրական վերաբերմունքը ցույց տալ ներկայիս այս ազգադավ իշխանությանը, որովհետև սրբապղծել Կոմիտասին, որը մեր դասական երաժշտության հիմքն է և մենք դասիրակվել ենք, մենք լսել ենք Կոմիտաս, որտեղ դա մաքրամաքուրն է, դա մեր ազգայինն է, և այդպես սրբապղծել, այդպես ազգադավ միտք արտահայտել, դա կոնկրետ դավաճանություն է, հիմա տվյալ երկողն է դա ասել, երկողն է ասել բնականաբար, իսկ առաջին ալիքը դա պատկանում է այս ներկայիս մահաբեր իշխանությանը, բնականաբար նրանք ասում են այն, ինչ որ այս իշխանության կողմից թելադրվում է, այնպես որ հիմա արդեն այն, ինչ որ մենք տեսանք 5 տարիների ընթացքում, արդեն որևէ բան մեզ չի զարմացնում, մենք լսեցինք այնպիսի անհետեցություններ, որ արդեն զարմանալ, որ հասան Կոմիտասին, հասնում են մեր մեծերին, դա այս իշխանության քաղաքականությունն է, որ ուզում են պարզապես ազգի տրամաբանությունը, հոգևոր արժեքները բնաջնջել։ Եկեղեցու պատմություններ են։ Դե Նունե ջան, երբ այս իշխանությունը նոր էր եկել, նա սկսեց ուրեմն ազգային արժեքները ոտնահարելով, եկեղեցուն հարվածեց, հետո հայոց լեզվին, մեր արքայական լեզվին ասացին, որ պետք չի, որ բոլոր ուսումնասիրել են, չգիտեմ, համալսարաններում, մի խոսքով հայոց լեզուն դարան յետին պլան, հայոց պատմությունը, այս բոլորը մեր արժեքային համակարգն է, որին ի սկզբան է իրենք, և գիտեք, դա փորձում էին, ուզում էին տեսնեին ազգի դիմադրությունը, բայց տեսան, որ ազգը այդպես չի դիմադրում պատշաճ ձևով, մտածեցին, որ դե ուրեմն, եթե չեն դիմադրում, ուրեմն կարելի է շարունակել, և շարունակեցին այն, ինչ որ հասցրեցին, այսօր տեսնում եք, հասցրեցին այսպիսի ողբերգության։ Կադաստրի մասին, երբ որ արտահայտվեց միտք, այսինքն կադաստրի վկայականին չէ նշանակում, մեր հողում ապրում ենք, մեր պապերն են այս հողում եղել տարերով, ինչ կադաստրի։ Այս արարածի ինչնու ինքը ստերի տոպրակ ունի և ամեն օր այդ որը մի քանի անգամ այդ ստերի իշտոպրակից հանում է և տարածում է ժողորդի մեջ, այսիքն ինձ թվում է աշխարում չի եղել որևէ մի ղեկավար, որ իր ժողորդին ասի, որ դու գիտեք այստեղ, որ ապրում եք, ապորինի եք ապրում, այդպես ստացվում և պետք է ձեզ կադաստրի վկայական տանք, որ դուք ապրեք, բայց չի հասկանում, որ խոսքը գնում է հնագույն ժողովրդի մասին, որ ապրում է իր պատմական տարածքի վրա, ոչ թե չի հասկանում, այլ դիտավորյալ մեր հոգեբանության վրա է ազդում, ինչու չէ նաև մեր նյարդերի վրա է ազդում։ Այս չէ, որ սա նաև թշնամին է լսում, թշնամին լսի, երբ առաջիկ է ընկա։ Ամեն ինչով փորձում է գոհացնել թշնամուն, նա եկել է այդ ծրագրով, քանդելու Հայաստանը, վերացնելու հայ ժողովրդին և գոհացնելու թշնամուն, և մենք երեկ այդ նկարը, որ ցուցադրեցին եթերում, թե ինչպիսի քծնանքով նայում էր նա մեր թշնամու վրա, այդ Էրդողան կոչեցյալի, որը
մեր 44 օրվա պատերազմի ընթացքում այ բայրակ տարերը լցնում էր մեր մտաղ, մեր սերնդի վրա, մեր ամեղ երեխաների վրա, եւ նա այդպիսի քնձնանքով, այդպիսի գոհունակությամբ նայում էր այդ, իսկ այդ թուրքը նայում էր իրեն իհարկե արհամարանքով, դա բնական բան էր իհարկե, որ պետք է իրեն նայեր արհամարանքով։ Մեկ ժողովուրդ է պիտի հասկանա նրա, գիտեք, մեկ անգամ նա արտահայտեց, ասեց, ես չեմ վիրավորվում, որ ժողովուրդ ինձ թուրքի անվանում, դե հիմա ամեն ձևով ապացուցում է, որ ինքը այդ թուրքի ներկայացիչն է, էլ ոնց ասի, այստեղ մնում է արդեն, որ ժողովուրդը հասկանա, ի վերջո, ով է իրեն գլխին կանգնած, կատարյալ թուրք, որը կատարում է այդ հզոր պետության, եւ ընդհանրապես կասի անգլոսաքսերի, այնտեղ նաեւ Իսրայելը կա, նրանց բոլոր պահանջները կատարում է շատ սահուն, շատ այսպես վարպետորեն, եւ գոհացնում է, եւ ես կարծում եմ, որ մենք վերջապես պիտի հասկանանք, թե երբ պիտի հասկանանք, հույս ունեմ, որ ի վերջո այս քնած վիճակից ժողովուրդը կարդանա։ Հիասթափված չեք։ Գիտեք, երբ ասում եմ, ես էլ եմ հաճախ լսում, հիասթափված ենք, բայց ինչից ենք հիասթափվել, հայրենիքը պաշտպանելուց, ինչքան էլ այսպես զարմանաս, ինչքան էլ վրդովվես, որ ժողովուրդը դուրս չի գալիս, բայց հիասթափվել որևէ մեկի իրավունք չունի, որպես այդ խոսքը գնում է հայրենիքի պաշտպանության մասին, եւ որևէ մեկի իրավունք չունի, եթե իր գենով, եթե իր հոգով, սրտով եւ ուղեղով հայ է, ուրեմն իրավունք չունի հիասթափվել, որտեւ այստեղ կա մի սուրբ նպատակ, փրկել Հայաստանը, փրկել հայրենիքը։ Այսօր շատ են արտագաղթում, դե հասկանալի է, այն ժամանակ, որ եկան, անընդհատ արտագաղթից էին խոսում, անընդհատ չարախոսում էին, անընդհատ ուզում էին ցեղ շպրտեին նախկինների վրա, բայց արեցին այն, ինչ որ ուղղակի մարդկային տրամաբանությունից դուրս էր, այսպիսի ողբերգություն ստեղծել մի ժողովրդի համար չպատկերացնելու բան է, և ինչպես սրանց դա հաջողվեց, խիստ պրոֆեսիոնալ լրտեսական խումբ է։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Խնդրեմ, Նոնե ջան, խնդրեմ։